Լոռու մարզում ճանապարհաշինական ընկերությունները շարունակում են ճանապարհների ձմեռային պահպանության աշխատանքները։ 2022 թվականին այդ նպատակով պետ բյուջեից հատկացվել է շուրջ 131 միլիոն դրամ։ Լոռու մարզպետարանի կողմից հսկում են մարզային նշանակության ճանապարհները, ինչպես նաև փորձում ենք աջակցել քաղաքի և միջպետական և հարավպետական նշանակության ճանապարհների մաքրման աշխատանքներին։ Մենք միշտ կապի մեջ ենք և փորձում ենք վտանգավոր տեղամասերը տեղորոշել և թեկուզ մեր ճանապարհաշինական կազմակերպություններին խնդրել, որ հնարավորինս արագ խնդրին լուծում տրվի։ Կուգարքի Սպիտակի Թումանյանի, Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջաններում մարզային նշանակության ավտոճանապարհները սպասարկում է 5 ընկերություն։ Ձմեռային սպասարկման համար անհրաժեշտ տեխնիկան սարքին է, աղավազը պահեստավորված։ Բոլոր ընկերությունները հագեցված են տեխնիկայով, մեր կողմից կատարվել են այցեր, ճանապարհաշինական կազմակերպություններ և մենք համոզվել ենք, որ չնայած ոչ ժամանակակից ճանապարհաշինական տեխնիկա ունեն, բայց բոլորը հագեցած են նվազագույն պահանջներով տեխնիկայով։ Սահմանված նոր շեմի համաձայն ճանշինները պետք է ունենան առնվազն 1 ծնամաքրիչ մեքենա, կահավորված պաշտպանիչ ռետինե շեղբով կամ կոմբինացված ծնամաքրիչ մեքենա, որը կունենա աղավազային խառնուրդի սարքավորում։ Ռետինե պաշտպանիչ շեղբը կբացառի ճանապարհային ծածկույթի վնասումը, իսկ աղավազային խառնուրդի շաղացիր սարքավորումը կբերի նրան, որ կնվազեցնի ձեռքով աղավազով մշակման աշխատանքները։ Մարզի խնդրահարույց ճանապարհներին շուրջօրյա հերթապահություն է իրականացվում տեղումների ժամանակ սպասարկումը չուշացնելու և պատշաճ կազմակերպելու համար։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։